Սեպտեմբերի 9-ի աստղագուշակը։ Խոյեր, պատրաստ եղեք անսպասելի իրադարձությունների։ Սա ամենահեշտ օրը չի լինելու։ Ստիպված եք լինելու իմպրովիզներ անել, հարմարվել նոր պայմաններին, փոխել պլանները, բայց հաջողության հասնելու շանսերը մեծ են։ Հաճախ անսովոր որոշումներ կընդունեք, այնպիսի բաներ կանեք, որոնք կզարմացնեն շրջապատողներին։ Ստեղծագործ մոտեցումը թույլ կտա հիանալի արդյունքների հասնել։ Պետք կգա նախկին փորձը։ Չկրկնի նախկինում գործած սխալները, անսխալ կընտրեք նպատակին տանող ճիշտ ճամփան։ Ցանկալի չէ գնումներ անել, հատկապես շտապելով։ Այսօր ձեր կբերած տեխնիկական սարքերը արագ շարքից դուրս կգան։ Ցուլեր, շատ լավ բաներ կանեք ուրիշների համար, երբեմն սեփական հետաքրքրությունները կզոհեք նրա համար, ինչը կարևոր է բոլորի համար։ Դա աննկատ չի մնա։ Կստանաք այն ազդեցիկ անձի աջակցությունը, որն առաջ թերագնահատում էր ձեզ ու կասկածում ձեր հնարավորություններին։ Չեք կորցնի ձեզ ու ձեր ունակությունները ցույց տալու հնարավորությունը։ Չեն բացառվում համագործակցության գրավիչ առաջարկները։ Վաղուց ձեզ հետաքրքրող գործով զբաղվելու շանս կունենաք։ Հավանական են դրական փոփոխություններ անձնական հարաբերություններում։ Չեք վախենա նախաձեռնող լինել, իսկ դրա համար հիմա ամենաբարենպաստ պահն է։ Երկվորյակներ, վերահսկեք ձեզ։ Այսօր դժվար կլինի վեճերից ու կոնֆլիկտային վիճակներից խուսափելը։ Կարող է թվալ, թե շրջապատը հատուկ հանում է ձեզ հավասարակշռությունից։ Սահմանափակեք կապերը, շփվեք միայն նրանց հետ, ում հետ հեշտությամբ եք ընդհանուր լեզու գտնում։ Ընդհանրապես այսօր աշխատեք չշոշափել լուրջ թեմաները։ Ֆինանսական գործերում զգույշ եղեք։ Հակված կլինեք թեթևամտության, շատ կծախսեք կամ մեծ գումար կկորցնեք։ Սկետիններ, եթե լավ գաղափարներ ու համարձակ պլաններ ունեք, մի հետաձգեք դրանք։ Բանն այն է, որ օրվա առաջին կեսը երկրորդից լավը կլինի ու պետք է փորձեք այն հնարավորինս արդյունավետ օգտագործել։ Հավանական են հաջողություններ այնտեղ, որտեղ դիտող ունակություն, փաստերը համադրելու ու վերլուծելու ունակություն է անհրաժեշտ։ Հնարավորություն կունենաք ջրի երես հանել հին շնամիներին։ Նրանք այլևս չեն կարողանա վնասել ձեզ։ Նշանակալիորեն դեպի լավը կփոխվեն այն մարդկանց հետ հարաբերությունները, որոնց հետ վերջին շրջանում լեզու չէիք գտնում։ Կհաջողվի հաշտվել նրանց հետ, ում հետ վիճել էիք։ Առյուծներ, այսօր կարող եք պլաններ կառուցել ու կարևոր որոշումներ ընդունել։ Ճիշտ կգնահատեք ձեր ուժերն ու ստեղծված իրավիճակը, լավ կհասկանաք, թե ինչի կարելի է հասնել, իսկ ինչն այդպես էլ երազանք կմնա։ Հազիվ թե ինչ-որ մեկը ձեզ մոլորության մեջ գցի, իսկ դուք ինքներդ կկարողանաք բացահայտել ուրիշի խորամանկությունը։ Կսովորեք այն, ինչ կարող է պետք գալ, կշփվեք մարդկանց հետ, ովքեր կկիսվեն արժեքավոր տեղեկատվությամբ։ Նշանի որոշ ներկայացուցիչներ կկարողանան չպարտադրող միջավայրում շփվել կարևոր անձանց հետ, քննարկել կարիերայի կամ բիզնեսի հետագա զարգացման հետ կապված հարցերը։ Կույսեր, հավանական է առաջընթաց գումարի կամ ունեցվածքի հետ կապված գործերում։ Հաջող կլուծվեն անշարժ գույքի հետ կապված հարցերը։ Լավ լեզու կգտնեք մարդկանց հետ, կիմանաք, թե ում վրա կարելի է հույս դնել, իսկ ում չարժե վստահել։ Դա վերաբերում է ոչ միայն աշխատանքին, այլ նաև անձնական հարաբերություններին։ Ոչ ոք չի կարողանա ձեզ մոլորության մեջ գցել, օգտվել ձեր վստահող լինելուց։ Օրը հարմար է փաստաթղթեր ձևակերպելու, պետ կազմակերպություններ այցելելու համար։ Ցանկալի չէ խոշոր գնումներ անել։ Իրերը, որոնք այսօր ձեռք կբերեք, արագ շարքից դուրս կգան։ Շարքներ, թեթև բարենպաստ օր է, այսօր ձեզ մոտ շատ բան լավ կստացվի։ Կարող եք վերադառնալ վաղուց սկսած գործերին, դրանք հաջողությամբ ավարտելու շանս կա։ Չեմ բացառվում օգտակար ծանոթությունները, հանդիպումները մարդկանց հետ, որոնց վրա շատ հարցերում կարող եք հույս դնել։ Հավանական է սիրային պատմության սկիզբ։ Շատերին դուր կգա, կգտնվեն մարդիկ, որոնք կուզենան շահել ձեր համակրանքը։ Հաջողությունները կբարձրացնեն ձեր դրամատրությունը, բայց կպահպանեք առողջ բանականությունը և դրա շնորհիվ ոչ մի ավելորդ բան չեք ասի ու չեք անի։ Կարիճներ, առավոտն աշխատեք արդյունավետ օգտագործել, սա օրվա ամենաբարենպաստ հատվածն է։ Եթե ժամանակը զուր չվատնեք, կենտրոնանաք կարևոր գործերի վրա, շատ բանի կհասնեք։ Հատկապես լավ գլուխ կհանեք այն խնդիրներից, որոնք ստեղծագործ մոտեցում ու երևակայություն են պահանջում։ Չնայած օրվա երկրորդ կեսին շատ կլինեն սեփական հոգսերը, բայց չեք մոռանա ուշադրություն հատկացնել մտերիմներին, կաշխատեք աջակցել նրանց, ովքեր բարդ իրավիճակում են հայտնվել։ Մարդիկ, որոնց այսօր կօգնեք, ժամանակի հետ հուսալի համախոհներ ու իսկական ընկերներ կդառնան։ Աղեղնավորներ, պայմանները միշտ չէ, որ ձեր օգտին կդասավորվեն, բայց դուք կգտնեք դրված նպատակներին հասնելու ձևը։ Օրը հարմար է ստեղծագործելու ոչ ստանդարտ խնդիրները լուծելու համար։ Ամեն ինչի հանդեպ ձեր ինքնատիպ հայացքը հաճախ օգտակար կլինի։ Կարող եք համախոհներ գտնել ու միավորվել նրանց հետ։
Դա կմեծացնի ձեր հնարավորությունները։ Դրանից բացի ընդհանուր գործերը փոխադարձ համակրանքի հիանալի հիմք կլինեն։ Չեն բացառվում հաջող գնումներն ու գործարքները։ Որոշ աղեղնավորներ առաջարկներ կստանան, որոնք եկամուտների արագ աճ խոստանան։ Ինչով էլ որ զբաղվեք, միշտ ապեք։ Համբերատարությունն ու սպասելու ունակությունը հիմա շատ կարևոր են։ Ջուրներ, օրվա սկիզբը հանգիստ կանցնի, բայց այնքան էլ արդյունավետ չի լինի։ Այս հատվածը հարմար է հանգստի, ընկերների հետ շփումների ու չհոգնեցնող գործերի համար։ Եթե ավելի լուրջ գործեր ձեր ուշադրության կարիք ունեն, կարող եք օգնության խնդրանքով դիմել մարդկանց, ովքեր հայտնի են իրենց կարգապահությամբ։ Օրվա երկրորդ կեսը հին խնդիրները լուծելու շանս կտա։ Այս հատվածում օգտակար կլինի անձնական հարաբերություններում նախաձեռնող լինելը։ Ձեր ջանքերի շնորհիվ դրանք դեպի լավը կփոխվեն։ Հնարավոր են հաջող չպլանավորված գնումներ։ Ջրհոսներ, օրն արդյունավետ կանցնի, եթե առաջնահերթությունները ճիշտ դնեք։ Կենտրոնացեք նրա վրա, ինչն իսկապես կարևոր է, ու աշխատեք չշեղվել անկախ այն բանից, թե ինչ կասեն մյուսները։ Ոչ բոլորի հետ կհաջողվի ընդհանուր լեզու գտնել, բայց այն մարդկանց հետ, ովքեր իսկապես կարևոր են ձեզ համար, խնդիրներ չեն լինի։ Կարևոր որոշումներն ու պատասխանատու հանդիպումները պլանավորեք օրվա երկրորդ կեսի համար։ Այդ հատվածում հաջողության հասնելն ավելի հեշտ կլինի։ Այն հարմար է նաև ուսման համար։ Շատ նոր ու օգտակար բաներ իմանալու շանս կլինի։ Որոշ ջրհոսներ հին ծանոթներից հաճելի լուրեր կստանան։ Ձկներ, կարևոր գործեր միշտ անցնեք, դրանք դժվարությամբ կտրվեն։ Դրանից բացի սխալվելու հավանականությունը մեծ կլինի։ Կարևոր գործեր կարող եք ստանձնել միայն այն դեպքում, եթե վստահ եք փորձված համախոհների աջակցության վրա, հստակ գիտեք, որ խնդիրների հետ միայնակ չեք մնա։ Պետ կազմակերպությունների ներկայացուցիչների հետ շփումները կարող են տհաճ լինել ու անհրաժեշտ արդյունքը չեն տա։ Օրը շատ հարմար է հանգստի համար։ Եթե որոշեք հաճելի ուղևորության մտնել, ընկերները ուրախությամբ կմիանան ձեզ։